Մոսկվայում Փաշինյանի եւ Պուտինի հանդիպման ժամանակ Ռուսաստանի ղեկավարը ըստ էության ուղիղ պահանջ դրեց Հայաստանի վարչապետի առաջ, որ ռուսական անձնագրով անձինք ներքին քաղաքականության հարցերով զբաղվեն։ Պուտինն ինքը իրավաբան է ոչ բառով եւ հաստատապես բազմաթիվ կոնսուլտանտներ ունի իրավաբանության հարցերով, որ գոնե կարող էր հարցնել, իսկ Հայաստանի սահմանադրության հետ կապված ինչ առնչություններ կան այդտեղ։ Պուտինն այդ ամեն ինչը շատ լավ գիտեր եւ իհարկե Հայաստանի վարչապետն էլ ասելով, թե պատճառն ինչ է, ստիպված եղավ եւս մեկ անգամ ցույց տալ, բայց դրանից չի փոխվում մի կարևոր հանգամանք։ Ըստ էության, թե Սամվել Կարապետյանը, թե ինքը Պուտինը ուղղակի թքած ունեն Հայաստանի սահմանադրության վրա եւ դա անում են բացահայտորեն եւ դա անում են բաց տեքստով։ Ըստ էության, շատ լավ իմանալով այդ սահմանի մասին, նրանք ոտներն առաջ գցած անցնում են, փորձում են անցնել այդ սահմանը։ Ընդ որում դա արվում է նաև հաշվի առնելով, որ Հայաստանի սահմանադրությունը ենթակա է փոփոխության։ Հետևապես իրենց թվում է, թե այդ իմաստով Հայաստանը էլ ավելի խոցելի է դառնում, էլ հիբրիդային պատերազմը ոնց է լինում։ Իսկ այդ ամենը նշանակում է մի բան. պետք է կտրել պորտալարը։ Համաձայն ես, միացիր մեզ։